Ցուցահանդեսի բացումից առաջ նկարիչների միության նախագահն ու ընկերները շնորհավորեցին արվեստագետին 60-ամյա Հոբելյանի եւ ցուցահանդեսի առիթով։ Խաչիկ Աբրահամյանն աշխատում է հիմնականում կոմպոզիցիայի, գրաֆիկայի ժանրերում։ Նրա բազմաթիվ ստեղծագործություններ գտնվում են Հայաստանի Հանրապետության տարբեր թանգարաններում, անհատական հավաքածուներում։ Նկարիչների միության երկու ցուցասրահում մեկտեղված էին հեղինակի մոսկովյան շրջանի 100-ից ավելի աշխատանքներ, որոնց մեծ մասն առաջին անգամ էր ցուցադրվում։ Խաչիկ Աբրահամյանը սովորել է Երևանի Գեղարվեստա Թատերական ինստիտուտում։ Լավագույն ուսուցիչ համարում է հենց արվեստը բոլոր շերտերով։ Ցուցահանդեսի բացման առիթով նկարչին շնորհավորելու էին եկել ընկերները, հարազատները, որոնց համար լավ առիթ էր եւս մեկ անգամ վերհիշել միասին անցած ստեղծագործական ուղին։ Մայիս Մխիթարյանը նկարչին ճանաչում է ավելի քան 30 տարի, ասում է, որ նա մինչ օրս կարողացել է պահպանել իր ինքնատիպ ձեռագիրը։ Ինքը գույների եւ կերպարների միջոցով արտահայտում է իր պոեզիան, որը շատ գեղեցիկ է եւ խորհրդավոր։ Ինքը ինքնատիպ է իր էությամբ։ Իր աշխատասության շնորհիվ ինքը կարողացել է ձեռք բերել իր ինքնատիպությունը, որը շատ կարևորում է արվեստագետի համար, արվեստի համար անատականությունը, հեզագիությունը, իր աշխարհ ունենալը, հարազատ լինելով ինքը իրեն աշխարհին կարողանալ վերարտադրել այն, ինչ որ իր սիրտն ու հոգին է թելադրում։ Խաչիկ Աբրահամյանի գործերում մեծ տեղ ունի կնոջ կերպարը։ Եթե չլիներ կինը, ես չէի կարող ստեղծագործել, ասում է նկարիչը։ Նրա «Հազար ու մի գիշեր» շարքը նվիրված է տարբեր մասնագիտության տեր, տարբեր տարիքի ու ազգության կանանց։ Նկարիչը ստեղծագործելուն զուգահեռ զբաղվում է նաև հանրապետական ու միջազգային ցուցահանդեսների, գիտաժողովների, բիենալեների, արվեստի տոնավաճառների կազմակերպմամբ։ Արդեն 30 տարի հայ նկարիչների կենտրոնի նախագահն է, որի ընթացքում 350-ից ավելի ցուցահանդես է կազմակերպել Հայաստանում եւ արտերկրում։ Մոտ 450 հայ նկարիչներ ունենք, բայց կենտրոնը ոչ թե միայն հայ նկարիչներ է ներկայացնում, այլ ներկայացնում է աշխարհի տարբեր երկրների արվեստագետների։ Անցած տարի մենք ունեցել ենք օրինակ ցուցահանդես, նոր բան եմ ասում ձեզ, Իտալիայում միջազգային ցուցահանդես, խորագիրը հայերը դիմավորում են աշխարհին եւ մեր երկագույնն էին դրել ի պատիվ մեր ազգի, եւ աշխարհի 45 երկրներ էին ցուցադրվում այնտեղ, 175 արվեստագետներ Իտալիայի Նեապոլ քաղաքի Կաստել դի Լովո թանգարանում։ Խաչիկ Աբրահամյանի անհատական ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունվարի 21-ը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։